Երկրաշարժից հետո երկար ժամանակ չի կարող համակերպել ես իմ սիրած բլված քաղաքի հետ։ Պատկերացրեք երկար ժամանակ մի քանի տարի համարյա տնից դուրս չգա։ Հետո մի օր տնից դուրս գալով, որ ասես շրջում էին իմ սիրած փողոցներով, ցավ զգացի եւ ցանկություն առաջացավ, որ նամակ գրեմ ամբողջ աշխարհին այս ամեն ինչի մասին։ Այդ ծառայեց հիմք, որից հետո ստեղծվեց այս նկարները, նամակները, որը կոչվում էր բաց նամակներ, ուզում էի անպայման նամակների միջոցով հաղորդակցվել, նամակ գրել։ Տիդողի հետ ուզում եմ մտնել կապի մեջ, որ Տիդողն էլ նամակներ գրի, հաղորդակցվի։ Երրորդ դարում Լենինականում երկու երկրաշարժ եղավ։ 1926 թվականի երկրաշարժն ավերեց քաղաքի մի շարք տներ, փլատակների տակ մնաց 600 մարդ։ Այդ երկրաշարժը դարձավ պատմություն ու համարյա ոչ ոք չէր հիշում նրա մասին։ «88 դեկտեմբերի 7-ի երկրաշարժն ավերակ դարձրեց ոչ միայն շինությունները, այլև քաղաքի ոգին։ Գյումրիում զոհվեց 24,000 մարդ։ Ավերվեց 526 շինություն, կրթօջախներ, գործարաններ, բնակելի շենքեր։ 27,000 ընտանիք մնաց անօթևան։ Խորհրդային միության ղեկավարները խոստացան աղետի գոտին վերականգնել 3 տարում։ Խոստումից գայթակղված Հայաստանի ղեկավարները արհեստականորեն ընդլայնեցին աղետի գոտու սահմաններն ու ծավալները։ Քանդեցին վնասված շինություններ, որոնք կարելի էր վերականգնել քիչ ծախսերով։ Մարմարաշենի վարելահողերի տարածքում կառուցվեցին նոր թաղամասեր։ Արդյունքում քաղաքի ավերակներն առ այսօր մնում են, իսկ կենտրոնից հեռու սպասարկման ոլորտներից զուրկ թաղամասերն անավարտ ու անմարդաբնակ են։ Երկրաշարժից 3 տարի անց Խորհրդային միության փլուզումից հետո փլուզվեցին նաև աղետի գոտու վերականգնման ծրագրերը։ Տարբեր հանրապետություններից եկած բանվորները հեռացան Հայաստանից։ Հայաստանը աղետի դեմ մնաց մեն-մենակ։ Հայաստանը լքող շինարարական կազմակերպությունները Գյումրիում թողեցին մեծ քանակությամբ շինանյութ և շինարարական տեխնիկա, միայն 427 վերամբարձ կռունկ, 44 բետոնամշակող և հարյուրավոր բեռնատար մեքենաներ։ Այդ ամենը շատ արագ թալանվեց։ Հայաստանի իշխանությունները չփորձեցին մշակել աղետի գոտու վերականգնման որևէ նոր ծրագիր։ 8 տարի է դոմիկներում ապրում ենք տղա ջան։ Տնային պայմանները շատ վատ։ Արդեն հադագը փճացել է, արդեն կրիշը փճացել է, հույս էլ չունի մնձի բնակարան բդի տան թե չտան։ Խոստացել են կարողա եղնի, կարողա չեղնի։ Ես հույս չունիմ, ես մենակ իմ հույսս են որ ես տամ գերեզմներ հոգիս ազատ եմ պրծնիմ։ Խորհրդային միության ուժերով Գյումրիում կառուցվել է 1681 բնակարան, 91-ին կառուցվեց 2255 բնակարան։
1992-94 թվականներին աղետի գոտու շինարարությունը ֆինանսավորվում էր պետական բյուջեից։ 92-ին կառուցվեց 953, 93-ին 409 բնակարան։ 94 թվականին պետությանը զուգահեռ բնակարանային շինարարությունը ֆինանսավորեցին Համաշխարհային բանկը եւ Հայաստան համահայկական հիմնադրամը։ Այդ տարվա ընթացքում կառուցվեց 632 բնակարան։ 1995-96 թվականներին Հայաստանի Հանրապետության բյուջեից բնակարանային շինարարության համար գումար չի հատկացվել։ Համաշխարհային բանկի եւ Հայաստան հիմնադրամի միջոցներով կառուցվեցին 95-ին 748, 96-ին 316 բնակարան։ Ինչքան բնակարան է կառուցվել 1997-ին։ Պաշտոնական տվյալներից ճշգրիտ ոչինչ հնարավոր չէ պարզել։ 97 թվականին կառուցվեց մարզով շուրջ 70,000 քառակուսի, մի փոքր պակաս, շուրջ 930 բնակարան։ Գյումրին ընդհանուր մարզի մեջ վերականգնման աշխատանքներում 90%-ից պակաս չի։ 97 թվականին կառուցվել է 750 բնակարան Գյումրիում եւ պլյուս նաեւ 3-400 մասնավոր բնակարաններ։ 500 շուրջ 270 բնակարան անցած տարի նոր հանձնված։ Մարզպետարանի, քաղաքապետարանի տրամադրած տեղեկանքներում իրար չհամընկնող թվեր են նշվում։ Իրականում 1997 թվականին Գյումրիում հերթացուցակից նոր կառուցված բնակարան է ստացել 270 մարդ։ «1998-ին բնակարանային շինարարության համար պետությունը հատկացրել է 1 միլիարդ 450 միլիոն դրամ, նույնքան, ինչքան անցյալ տարի։ Եթե հաշվի առնենք, որ Հայաստան հիմնադրամը եւ Համաշխարհային բանկը այս տարի շինարարություն չեն իրականացնելու, ապա շահագործման հանձնվելիք բնակարանների թիվն ավելի քիչ կլինի։ Ու այս տարվա մեր հիմնական շինարարական աշխատանքների վերջնական փուլում մենք կունենանք մոտավորապես 1000-1100 բնակարան։ Այս տարի աննախորդ տարվա թիվը մենք կգերազանցենք։ Այս տարվա սեպտեմբերի 21-ի դրությամբ Գյումրիում շահագործման է հանձնվել ընդամենը 3 շենք, բնակարանների թիվը 96։ Ես ապրում եի առաջ Փոշիսադի թփերի տակ, թափառաշրջի կյանք է վայելում։ Դիմեցի քաղաքի ղեկավարությանը, իրանք ընտառաջեցին, իրանք մարդասիրական վերաբերմունքը ցույց տվին ինձ ծերուկիս թափառաշրջիկից, ես տնակը տվեցին։ Ես շատ շնորհակալություն եմ հայտնում պարոն Վարդանյանին, իր տեղակալին, Սուկյաս ազգանուն չեմ հիշում։ Երկրաշարժի ժամանակ ընտանիքը կորցրած Ավետիս Բաբաջանյանը, որը ապրում էր փողոցներում, շնորհակալություն է հայտնում քաղաքի իշխանություններին, որ 10 տարի անց երկաթե տնակ է ստացել։ Հավանաբար պաշտոնյաների տված բնակարանով ապահովվածների ցուցակում նաև այս թոշակառուն է։ Ռոբինսոն Կրիզոնի կյանք եմ վայելել։ Մի հատ պրոբլեմ կա։ Դոմիկի մեջ չեն գրանցել, գրանցում չեն կատարել։ Մենք դոմիկի մեջ որ գրանցենք երկու ամիս կամ մի տարի հետո կուկաս բագերիսկի չոքից սեսնձի բնակարան տուր։ Ես բնակարան չեմ ուզել։ Ես արդեն կզգամ, որ մի երկու տարի հետո սիգե կմնա իրանց։ Հրաժեշտ դա մեզ չարաբաստիկ։ Ես անիծված հող եմ։ Այս վիճակում են հարյուրավոր գյումրեցիներ, նրանք բնակարանային հերթերում չկան, նրանք եւ կան եւ չկան, նրանք շուկայի մերձակայքում են, փլատակների մեջ, աղբար կղերի կողքին։ Այժմ Գյումրիում 17600 ընտանիք ապրում է տնակներում, 64 տնակային թաղամասերում։ Անկախ Հայաստանը աղետի գոտու մասին մտածելու ժամանակ չունեցավ, երբեմն պատգամավորները ահազանգում էին խորհրդարանում եւ անցնում առաջ։ Երկիրը կառուցելու գործընթացը շարունակվում էր շրջանցելով աղետի գոտին։
Դեռևս 1991 թվականին Գերագույն խորհրդում ստեղծված աղետի գոտու եւ բռնագաղթվածների հարցերի մշտական հանձնաժողովն ուներ չարաշահումների բազմաթիվ փաստեր։ Կոպիտ խախտումներով է ընթացել բնակարանների բաշխումը։ Տուն ստացողների մի մասը վկայել է, որ կաշառք է տվել։ Ծախսվել էին փլատակների մաքրման համար հատկացված գումարները, բայց փլատակները իրենց տեղում էին։ Փաստաթղթերի համաձայն Գյումրիում ասֆալտապատվել էին փողոցներ, չեղած ասֆալտի դիմաց մի գործի համաձայն վճարվել էր 12 միլիոն ռուբլի։ Այդպես էր դեռ 1991-ին, բայց դատախազությունում եղած բազմաթիվ գործեր ընթացք չստացան։ Գլխավոր դատախազ Արտավազդ Գևորգյանի ստորագրություններով այս գործերը դարձան աղետի գոտու վերականգնման պատմության խայտառակ վավերագրեր։ Իրենց հերթին զսպաշապվեցին նաև նախագահի վերահսկողության ծառայություն Կարապետ Ռուբինյանի մոտ ուղարկված գործերը։ Նախագահ Ռոբերտ Քոչարյանը թե նախընտրական քարոզարշավի ընթացքում, թե հետագայում հայտարարեց, որ աղետի գոտին մինչև 2001 թվականը կվերականգնվի, սակայն 97 և 98 թվերի շինարարության տեմպերի կրկնապատկման դեպքում անգամ 20 տարի անցել չի կառուցվի Գյումրին։ Սա պարզ թվաբանական հաշվարկ է։ Այս տարի միայն երկրաշարժից 10 տարի անց մշակվեց աղետի գոտու վերականգնման ծրագիր։ Կառավարությունը որոշել է մինչև 2001 թիվը Գյումրիում կառուցել 15,000 բնակարան։ Այդքան բնակարան կառուցելու համար անհրաժեշտ է մոտ 300 միլիոն ամերիկյան դոլար։ Ինչպես եւ որտեղից են հայթայթվելու այս միջոցները։ Մարզպետի կարծիքով ֆինանսական աղբյուրները կարևոր չեն։ Այստեղ այս պահին գլխավորը գաղափարախոսությունն է եւ վարած տնտեսական սոցիալական քաղաքականությունը ավելին, քան կոնկրետ դրամը, որովհետեւ եթե պետական օրեն նույնիսկ ազգային ծրագրի տեսքով խնդիր է դրում երկրաշարժի գոտու վերականգնումը եւ կոնկրետ ժամանակում, սա է գլխավորը, որովհետեւ այսպիսի մոտեցումից եւ այսպիսի քաղաքականություն վարելուց հետո անպայման ֆինանսական միջոցները կստեղծվեն, կգան։ Իսկ եթե նույնիսկ այդ միջոցները լինեն, ինչպես են 3 տարվա ընթացքում կառուցելու մոտ 540 շենք, երբ Գյումրիում կա ընդամենը 27 վերամբարձ կռունկ։ Տարեկան 170 շենք պետք է կառուցվի, 5200 բնակարան։ Գյումրեցիները բնականաբար չեն հավատում, եթե 10 տարվա ընթացքում կառուցվել է 7865 բնակարան, 3 տարվա ընթացքում հնարավոր չէ կառուցել 15000-ը։ Գյումրի քաղաքում մոտավորապես դեռ այսօր կա 16000 անօթևան ընտանիքներ, որոնք հերթագրված են ցուցակներում։ Իմ կարծիքս հետևյալն է, եթե 16000-ի խնդիր է, դա հսկայական աշխատանք է, մեծ ծավալի աշխատանք, հատկապես մեծ ֆինանսական ներդրումներ, ես չեմ կարող ասել, որ 16000 ընտանիքը կապահովվեն բնակարանով։ Արդեն 4-րդ տարին է Գյումրիում բնակարանների բաշխումը իրականացնում է քաղաքապետարանը։ Եթե որևէ տնակի բնակչի հարցնես, թե ինչու բնակարան չի ստանում, կպատասխանի՝ փող չունեմ, քանի որ Գյումրիում բնակարան տրվում է 1-ից 3000 դոլար կաշառքի դիմաց։ 41 տարի աշխատելուց հետո ոչ աշխատանք, ոչ տուն, երկրաշարժները եղավ, ասպես եղավ անգամ այս փլատակների տակը, հիմա եկավ այստեղ ոչ դոմիկ ստացա, դոմիկ չստացա։ Կարանցվեց բան եղավ, որ մեզի պետք է բնակարանով ապահովեն։ Ամի օր փող ունենիք տուն կստանա, փող ապարժալու ստա։ Տուն չկա, տունը հələ առայժմ տուն չկա։ Հերտա գրել են 778 համարն է։ Գնաց են այել եմ, այդ կանին տուն պետք է տան նոր ինձ հասնի։ Կամ ուրից պետք է հասնի տուն չկա։ Տներն է ծախեք դոլարներով։ Ով ունի դոլար 30 պիլա մենք չենք տեսել, մի դոլար տանք։ Բնակարանով ապահովված է Գյումրիի բնակչության 40%-ը։ 1-ից 8-րդ կետերի արտոնություններից օգտվող քաղաքացիները առաջին կարգի հաշմանդամներն են, մանկուց հաշմանդամ երեխաները, երկկողմանի եւ միակողմանի ծնողազուրկ երեխաները եւ մինչեւ 1993 թվականը 3 անչափահաս երեխաներ ունեցող ընտանիքները։ Կառավարության որոշման համաձայն աղետի գոտում բնակարան հատկացվում է հավասար պայմաններում գտնվողներից տնակներում ապրողներին։ Արարատ Գոմցյանը այն վերափոխեց իր 99-րդ որոշմամբ։ Վերջինիս համաձայն
Հավասար պայմաններում գտնվողներից բնակարան է հատկացվում արժեքի 25%-ը, ընդ որում 10% անմիջապես վճարողներին։ Սննդամթերք գնելու դժվարություն ունեցող գյումրեցիներից քչերը կարող են բնակարանի հույս ունենալ։ Ըստ որոշ տվյալների բնակարան ստացածների զգալի մասը Գյումրիի մերձակա գյուղերից են, որոնք օգտվել են նաև հողի սեփականաշնորհումից։ Որոշակի եկամտի աղբյուր է նաև բնակարանային շինարարությունը, որն իրականացնում է Շիրակի մարզպետարանը։ Կառավարության որոշմամբ Աղետի գոտում պետպատվերով կատարվելիք շինարարությունը ստանձնում է այն կազմակերպությունը, որը մրցույթում ամենացածր գինն է առաջարկում։ Սակայն գրեթե բոլոր մրցույթներում առաջին տեղերը գրավածներին ստիպում են հրաժարվել, որպեսզի շինարարությունը իրականացնի մարզպետարանի հովանավորյալ կազմակերպությունը։ Եկամտի այլ աղբյուր են կառավարության որոշմամբ բնակարան կառուցելու համար 25 տարով տրվող $10,000 վարկերը։ Սրանք տրվում են 10% կաշառքի դիմաց։ Այսօր վարկ ստանալու համար հերթագրված են 290 քաղաքացի։ Իրականում վարկեր ստացողները հաճախ անօթևանները չեն։ Վարկեր են ստացել Գյումրիի շրջանային դատավոր Լևոն Գաբրելյանը, որը մինչև վարկ ստանալը մի հսկա տուն էր կառուցել։ Պոլիկլինիկայի տնօրեն Սուսաննա Քինեկցյանը, որը նույնպես վարկ ստացել է երկհարկանի տուն կառուցելուց հետո։ Դարձյալ նման տուն կառուցած Գյումրիի հարկային տեսչության պետ, ազգային ժողովի պատգամավոր Մարտին Զիլիֆմյանը։ Գյումրիում ժամանակը կանգ է առել։ Ինձ թվում է, որ հավեր 88-ն է։ Բայց այստեղ մի տարբերություն էլ կա, եթե 88-ին մարդիկ հույսով նայում էին ապագային։ Մտածում էին, որ դժբախտությունը կհաղթահարեն և կապրեն։ Կյանքը կհաղթանակի, կյանքը նորմալ կդառնա։ Իսկ հիմա պարզվեց, որ դա չկա։ Եվ քաղաքի պրոբլեմը, ինչքան էլ որ ներկայացնեն, որ դա բնակարանային պրոբլեմ է, չգիտեմ ինչ պրոբլեմներ են, այդպես չի։ Քաղաքը մեռնում է, որովհետև սպառել է իր բարոյական ուժը, ավանդույթները, այն ռիթմիկ, կենցաղը, սովորույթները, որոնք կարգավորում էին գյումրեցու կյանքը, գյումրեցու ընտանիքը և հարևանությունը։ Ավանդապաշտ Գյումրիում այդ բոլորը այսօր խարխլվել է, չկա։ Ընտանիքների մեծ մասը 80%-ը ոչ լրիվ ընտանիքներ են, այսինքն մեկը երկուսը բացակայում են ընտանիքներից։ Դե եկեք այդ մասին էլ մտածենք, դրա արդյունքը ինչ կլինի։ Դա մի կողմից չարիք է, բայց մյուս կողմից էլ եթե մարդիկ չբացակային, քաղաքից դուրս չկային, այդ ընտանիքները չէին կարող գոյատևել։ Մինչև երկրաշարժը Լենինականում գործում էր 38 արդյունաբերական ձեռնարկություն, որտեղ աշխատում էր 35,000 մարդ, ընդհանուր ժողովրդատնտեսական ոլորտում աշխատում էր 92,000 մարդ, այսօր արդյունաբերությունում աշխատում են 3,500 մարդ։ 1992 թվականին Գյումրիում գրանցված էր 30,000 գործազուրկ, 97-ին 35,000, իրականում գործազուրկների թիվը 65,000 է։ Անցած տարիներին Համաշխարհային բանկի վարկով Գյումրիում վերականգնվել է 4 արդյունաբերական ձեռնարկություն՝ տեքստիլ կարի, Հայ էլեկտրոկոնդենսատոր արտադրական միավորումները, անալիտիկ սարքերի և էլեկտրոսարքերի գործարանները։ Գործարանները շահագործման են հանձնվել 2 տարի առաջ, սակայն լրացուցիչ աշխատատեղեր չեն ստեղծվել։ Գործարաններն արտադրանք չեն տալիս։ Վարկավորման ժամանակ չի ուսումնասիրվել պահանջարկի շուկան, չեն կազմվել համապատասխան բիզնես ծրագրեր։ Աղետի գոտում աշխատատեղեր ստեղծելու կառավարության մոտ $3 միլիոն կազմող ծրագիրը փաստորեն տապալվեց։ Ավերակ քաղաքում անօթևան, գործազուրկ, կիսաքաղց, խեղված ճակատագրերով մարդիկ։
Չիչակը մանկատան իր ընկերուհու Էմայի 2 երեխաներով մուրացկան կնոջ Սոնայի հետ ապրում է Պաղպաղակի կրպակում։ Նրանց հետ 1 տասնյակի հասնող շներ ու կատուններ են։ Քաղաքում ցանկացած անտուն մուրացկան կարող է գալ այստեղ գիշերելու։ Սոնայի ամուսինը մահացել է երկրաշարժի ժամանակ։ Քանան դու նստած ես, ամեն օր դեղ եմ։ Մետաս դրամով, ասենք 25 դրամով, պես կուդան էլի։ Սոնան օրական աշխատում է 500-600 դրամ։ Միլիցեկը սաղ գիտեն, որ ես եմ պայմանի մեջ եմ, ուժի մեր երեխեքս այդ փողով կաբրին էլի։ Հարուստ, մնաց քյասիպներ, քյասիպ ասպես պատերի տակ։ Ալիկը ճիշտ է երկում, որ քյասիպները նստած մնացին պատերի տակ, մենք ենք։ Մարդիկ տորնի աշիկներից հաց են հանում ուտում։ Շուն են մորտում ուտում, եկուց մեզ էլ կուտել։ Բայց երեխես մեղ կա, լացում հաց է ուզում, չեմ կարում չարել։ Չկա աշխատա, մի մեղտրի, տղա ջան։ Մոդուլներ։ Երբևէ տեսել եք մարդկանց, որոնց մեջ սպանել են ամեն ինչ։ Մոդուլներում, այսպես է կոչվում փայտաշեն այս թաղամասը, ապրում են փախստականներ, միայնակ ծերեր, մարմնավաճառներ, հարբեցողներ, մանկավարժներ, հայրենիքի պաշտպաններ, հաշմանդամներ։ 14 տարեկանից աշխատել եմ մինչև այսօր 8-րդ կետն եմ, ճաշից հետո դիմում եմ տվել միայնակ ծեր, ես վիճակի ապրում եմ, ստեղ մարդը չի ապրի, եթե շունն եսեն ես շունը չի կարող ապրել։ Հնարավոր է մարդ ապրելը, հա? Առանց դուռ, առանց լուսամուտ։ Տղես էլ 2 տարի հետո բանակ բդեշտա։ Բայց ինչ բանով ես իմ երեխիս խրգեմ, որ հայրենիքը պաշտպան է, բայց հայրենիքը իմ երեխիս օգուտում չի տա։ Էշտաբդի հայրենին պաշտպան է, իմ ամուսին սեր Ղարաբաղ եղե, խնդրեն ֆիդային մարդ է։ Ում համար է գնաց են կպաշտպանեն հայրենիքը։ Կգնամ մայրաքաղաքը, նստեմ կառավարության շենքի առջև, մինչև տուն չտա ես այստեղ դուրս չեմ գալ, հնարավոր չէ։ Հնարավոր չէ, մի անգամ չենք ըմբոստացել, գիտենք, մենք վիճակը գիտենք, բայց նաև այսքան մոդուլները կան, չէ, երևի մի պաճես հատկացնեն, ում որ իսկական տները փլված է, տանկարիք ունի, երևի հասնի։ Երկրաշարժից հետո գրասենյակ էր, գնացինք, լցվանք, 5 տարի ապրանք, էգան ձերքերներից սարան, տվին մի հատում ֆիդային այդ տունը, ծախեց ավտուն առավ, տները տվեցին, ուրիշ մաշտույն գնոյից գնաց իրա դոմիկի մեջը, անզոր մաշտ եմ ես, տնից էլ հանեցին, քցին սպես թավարական, ըստեղ էլ ապրել է անհնար։ Գյումրիի 45 դպրոցներից 22-ը գործում է տնակներում։ Բոլորը ջարդարցախ թափած, խոսպես չի կարելի, վերջը հասկացանք, սա էլ դպրոց է, բնագարաճելը, մենք տոմիկի մեջ կտկանք, 10 տարի է, որ ընդեղ էլ ամբողջովին փտել, բայց էլ դպրոցը սեղանիկներ չկա, սեղանիկների մխերը սաղ դուսեգած, երեխանուց շորերը կպադրտի ամբողջ, ավագիները բոլոր ջարդված, ձմեռնս երեխեքը ոնց պետք իմանան, ես չեմ է պատկերացնում։ Տնագաշտեն շաշկից դուրս է եկել, տնագային պայմաններում աշխատելը շատ դժվար է հիմա։ Ձմեռը այստեղ վարարանի տեղն է երևի, այդպես վարվե փճացել է, նույնիսկ վտանգավոր է, տեսեք ինչ վիճակում է, կարող է սա բռնկվել եւ պարզ է, տնագամիջապես ինչ կլինի, հրդեհի բուն է։ 3 կտեղավորենք, որպեսզի վարարանը հանգարց շուրջ չտան։ Կամու դեպքում էլ ծուխը լցվում է սենյակը, դժվար է։
Դու ավարտելու ես, կուզենայի հաջորդ սերունդները այսպիսի պայմաններ չեն։ Մենք էլի այդքան չենք մտածում, որտեղ մենք արդեն այս տարի կպրծնենք, առաջի տասարանցիները մտածեն։ Որտեղ կամաց եթալով փթում է, չէ։ Ծմերը ցուրտ է։ Նախ դեսնելու ժամանակ մեզ կլեսնեն մենակ առաջի ժամը։ Ու ժամը սարած նստում եք 10-ին։ Երկրաշարժից հետո ճիշտ է տնարները նոր են կառուցվել, դա չէր, բայց արդեն 10 տարի է տունն ենք այդ պայմաններում, ամեն դպրոցում հարմարվել ենք։ Շենքերը վերանորոգում են, այդ շենքերը մեր համար չեն վերանորոգում, ով որ փող ունի նրանց համար են։ Գոնե ում որ փողով են վաճառում, մարդիկ կան այս Այս դասարանի 26 աշակերտներից 14-ը ապրում են տնակներում։ Անցած 10 տարիների ընթացքում բնակարան են ստացել միայն 2-ը։ Կառավարությունը չի ստեղծել այդ պայմաններն, որ ժողովուրդը աշխատի, իր երկրում, իր երկիրը, բայց մենք պիտի ստեղծենք չլքի գնա։ Գործարանում ենք պիտի կարծենք, որ ժողովուրդը աշխատի։ Հայաստանում շատ դժվար է, ոչ հայրս է աշխատում, ոչ մայրս։ Աշխատանք չկա, ծանր է վիճակը, ընդհանրապես ամբողջ ժողովրդի վիճակն է ծանր։ Ես չեմ ուզի Գյումրի դուրս գնալ, որովհետև իմ համար ամենալավ տեղը Գյումրին է, եթե աշխատանք լինի, կարողանանք ստեղել մնալ, չեմ ուզի Երևան գնալ։ Սոցիալական ծանր վիճակը պատճառ է դարձել մի շարք հիվանդությունների կտրուկ աճի։ 1997 թվականին քաղաքում գրանցվել է թոքախտի 60 առաջնակի հիվանդ։ Ընթացիկ տարվա առաջին կիսամյակում այդ թիվը հասել է 57-ի։ Հիվանդացել են հիմնականում 18-ից 45 տարեկան մարդիկ։ Մինչդեռ երկրաշարժին հաջորդած 3 տարիներին Գյումրիում գրանցվել էր ընդամենը 60 թոքախտով հիվանդ։ Օպերացիա եմ եղել աղիքային տուբերկուլոզ, աղիքներիս կեսը հանած է, աղիքներիս տուբերկուլոզը խոնավության պատճառով գցավ թոքերից կոգորտային, այսօրվա դրությամբ սաղ ճանովացնում տուբերկուլոզը։ Շաշկից հետո շոֆեր եմ աշխատել, 2 տարվա մեջ տուն կուդան 2 տարի հետո, աշխատանք դու ինչ 2 տարի, 3 տարի, 4 տարի աշխատանք դորից հետո գա հիվանդացա այսօրին մեր երեսներից նայող вообще չկան, հանիք աշխատենք լավ էր, հմել ընգել եմ ոչ տեր կա, ոչ տերություն, երեխեքս են մեղ կոն է պետությունը, հանձ չեն խերջայ, սերեգու երեխուն խերջան մեղքեն ես խոնավտան մեջ, Մի շարք հիվանդությունների բուժումը չի մտել պետպատվերի մեջ, օրինակ նախաինֆարկտային վիճակում գտնվող մարդկանց բուժումը։ Ինֆարկտինը մտել է։ Այսինքն մարդը մինչև ինֆարկտ չստանա չի կարող ձրի բուժվել, իսկ Գյումրիի բնակչության միայն 5%-ն է վճարունակ։ Ստենոկարդիայի պրիստուպը պետք է մեր քաղաքացին կամ գյուղացին եւ այլն պետք է վճարի դրա համար։ Կոնկրետ մեր մոտ 64,000 դրամ է։ Բնական է ինքը չի կարող ունեցել այդ որոշակի գումարը, դրա համար այդ հիվանդությունը մնում է բացի թող։ Այսինքն հիվանդները չեն դիմում։ Գյումրիի հիվանդանոցի սրտաբանական բաժանմունքի բաժնի վարիչ Սուսաննա Հակոբյանի վկայությամբ վերջին 3 տարիների ընթացքում կտրուկ աճել է ինֆարկտների թիվը։ Այս տարվա օգոստոսի դրությամբ ինֆարկտից մահացածների թիվը գերազանցել է անցած տարվանին։ Եթե 95-ին Գյումրիում ինֆարկտով հիվանդանոց է տարվել 187 հոգի, 96-ին 190, 97-ին 273, ապա 98-ին մինչև սեպտեմբեր 270 է։ Այս թվերի մեջ չեն մտնում տան պայմաններում ինֆարկտ տարածները եւ մահացածները, իսկ դրանք մեծ թիվ են կազմում։ Մինչև երկրաշարժը Գյումրիի բնակչության թիվը 260,000 էր։ Այժմ Գյումրիում ապրում է մոտ 120,000 մարդ։ Բնակչության նվազման հետ նվազել է նաև ամուսնության ծննդաբերության քանակը։
սակայն արագորեն աճում է մահացությունը։ Այժմ ավելի շատ մարդ է մահանում, քան 86 թվականին 260 հազարանոց Գյումրիում։ Հանրապետության նախագահի հատուկ հրամանով ստեղծված է երկրաշարժի գոտու միջոցառումների իրականացման հանձնաժողով, անմիջապես վարչապետի ղեկավարությամբ, պարոն Դարբինյանի կողմից մի քանի անգամ այդ նիստերն արդեն գումարվել են, լինելու է ուրեմն հայ բարեգործական միության եւ Շիրակի մարզի 10-րդ տարվա նվիրված միջոցառում, Ռուսաստանի հետ պետական մակարդակով կան նման միջոցառում, Իտալիայի հետ կա, Ֆրանսիայի հետ կա եւ տարբեր համակարգերի։ Դրանք շուրջ 1 տասնյակից ավել են։ 3 արդեն տեղի ունեցել, մնացածը կլինի հոկտեմբեր, նոյեմբեր եւ բնականաբար դեկտեմբերի 7-ի արարողությունը։ Չի կարելի այսօր հիվանդի տանը քեֆ անել, որ մի քիչ լավ է զգացել կամ մի հատ ինչ-որ լուսամուտ ենք փոխել, պատուհան ենք դրել, մի տուր ենք սարքել, մի զուգարան ենք շինել, ժապավեններ կապենք, ժապավենները կտրենք, այդպես է քաղաքում հիմա։ Ամենափոքր շինության, կառույցի դեպքում ժապավեններ ենք կտրում, հեռուստատեսության բոլոր ծրագրերով ցույց ենք տալու։ Արածային կան չի կա, որ մենք ուրախանում ենք։ Ես կուզենայի, որ ավելի գործնական, ավելի դեմքով շուռ կային մեր ղեկավարներս քաղաքին։ Քաղաքապետարանը եւս ունի իր միջոցառումներ, որոնք հիմնականում վերաբերում են քաղաքի, ասենք, միջոցառումներին, մշակութային միջոցառումներին, հանդիպումներ, կոնֆերանսներ, գիտաժողովներ, հիմնականում աշխատանք երիտասարդության հետ, որոնք ակտիվ ընթացքի մեջ են այսօր եւ այդ, որովհետեւ երեք հենց վերջացավ մեր երիտասարդների միջոցառումը, փառատոնը երիտասարդական, որը նվիրված էր երկրաշարժի 10-ամյակին։ Նշել երկրաշարժի 10-ամյակը իմ կարծիքով դա մի քիչ անհետետ է հնչում, որովհետեւ ես որպես Գյումրիի բնակիչ որևէ մի տարբերություն չեմ տեսնում 9-րդ ամյակի կամ ասենք մյուս տարվա մեջ, որ լինելու երկրաշարժի 11-րդ տարին, նույն հաջողությամբ կարելի է նույնիսկ վիրավորվել, թե ինչու չնշեցին 5-րդ ամյակը, ինչ տարբերություն։ Կարելի է այս ամբողջ շքահանդեսը անցկացնել երկրաշարժի 5-րդ տարում։ Եվ վերջապես ինչն ենք նշում եւ ինչն ենք տոնում, պարոն Այք։ Կիսավեր քաղաքը, ասենք դեռ լրիվ չմաքրված շենքերը, վտարային շենքերը, փողոցների անմխիթար վիճակը այս քաղաքը ոչ մի ապագա չունի։ Հիմա իմ կարծիքով սա պարզապես տարածք է, որտեղ մարդիկ են ապրում։ Չկա մի բան, որը մարդուն հուսադրի։ Չկա դա։ Դե գիտեք 10 տարի անընդհատ հոգեբանորեն եկեք վերցնենք մի հատ նայենք 10 տարի անընդհատ մարդը ոչ մի բան չի տեսնում։ Իշխանությունների կողմից ոչ մի բարոյական քայլ չի տեսնում։ Ռեալ առարկայորեն ոչ մի գործունեություն չի տեսնում։ Ոչ մի աշխատատեղ չի տեսնում։ Այդ մարդը ինչպես կարող է հավատալ, ինչպես կարող է հույս ունենալ, ինչպես կարող է նա տեսնել ապագան։ Նման բան չի կարող լինել։ Սա է որ կործանում է Գյումրին։